Coronavirusul mahatuțean de pcheri tarica în șemă. Arțioc nevazele, e himnacanum vor tarica în hâmpumen vercini amisnerin, mahvan de pcheri granțu. Este de vipatas hane. Mahvan de pcheri în șpes henscăzbit hamavara ghiț nășele ing, vor himnacanum iotana sunt tarecanis barțaran za cerdianume, aveli ierita sarnerii cerdianume, mitume cicar, nu mitume șarna cum e naie mice vaisor, e noris, dar cel granț cum e mahvan de pcheri, himnacanum barțar tari, chitare sneri cerdianum, e chronica can, ali van urexoh, ivan duțuneri, unețoh, hanzan cerdianum. Շնորհակալություն, News Armenian-ը հարցուղել, Հայաստանում կրկնավարակի ներողություն, News AM-ը, Հայաստանում կրկնավարակի քանի դեպք է մինչ օրս գրանցվել, կարող ենք ենթադրել, որ կոլեկտիվ իմունիտետ թեկուզ ժամանակավոր ամեն դեպքում ձևավորվում է. Տեսեք, դեռևս նույնիսկ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ինքը չունի հստակ սահմանում, թե որն է կրկնավարակը. Քանի որ կոնկրետ այս համավարակը նոր է, վիրուսը նոր է, դեռ լավ ուսումնասիրված չի եւ հստակ չունենք այդ սահմանումը եւ հստակ ասել թե Հայաստանի Հանրապետությունում ինչքան մենք կրկնավարակ ունենք, այս պահին ոչ ոք չի կարող ասել։ Դա մի շարք գործոններից է կախված, առաջին հերթին մենք պետք է համոզված լինենք թե կոնկրետ վիրուսի մուտացիա եղել է թե ոչ։ Կոնկրետ առաջի վարակի ընթացքում որ շտամով է ինքը վարակված եղել եւ հետագայում նորից ասենք հիվանդության փաստը գրանցվելու դեպքում դարձյալ նույն շտամն է գրանցվել թե տարբեր շտամով է վարակվել միայն տարբեր շտամի կամ նույն շտամի գործոնները հաշվի առնելով հնարավոր չէ այսպես եզրակացնել, հստակ ժամանակամիջոցն էլ մեծ նշանակություն ունի, եւ այս տեսանկյունից մենք չենք կարող ասել հստակ թե քանի դեպք է գրանցվել որպես կրկնավարակ։ Կոլեկտիվ իմունիտետի հետ կապված, տեսեք, սովորաբար նախկին վարակիչ հիվանդությունների առումով առնվազն նույն այդ ընդհանուր օրինաչափությամբ, եթե դատենք, ընդհանուր բնակչության առնվազն 70-80%-ը պետք է վարակվի առնվազն, էլ չենք խոսում ավելի բարձր թվերի մասին, եւ միայն այդ դեպքում մենք կարող ենք ասել, որ որոշակի մենք ունենք իմուն շերտ արդեն ձևավորված եւ վիրուսի հետագա տարածման տեսանկյունից կարող են խոչընդոտներ առաջանալ, բայց այս դեպքում, եթե ես հիշում եք, նշեցի, որ մենք ունենք 162643 ընդհանուր վարակված դեպք այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում, եթե անգամ բազմապատկենք անախտանիշ ընթացող դեպքերի թվով եւ թեթեւ վարակի, որ չեն դիմելություն չի եղել, բուժ հաստատություն եւ տեստավորման ասենք հնարավորություն չի եղել, նույնիսկ այս 3 անգամ կամ 4 անգամ հենց սկզբնական շրջանում, որ ասում ենք, որ վերարտադրման գործակիցը 3 է, այսինքն 1 մարդը կարող է վարակել 3 մարդու, նույն 3-ով բազմապատկելու դեպքում մենք չենք կարող ասել, որ այդ 70-80%-ի շեմը մենք հաղթահարել ենք։ Այնպես որ մենք պետք է կանխատեսենք, կանխագուշակենք, որ հնարավոր առաջիկայում աշխուժացում կունենանք։ Մենք դեռ չունենք այն բավարար կոլեկտիվ իմունիտետը, իմունշերտը, որպեսզի հստակ վստահ ասենք, որ վիրուսի հետագա տարածում չեն կունենա երկրում։ Շրջանառվում էր 300-ից ավելի կրկնակի վարակման դեպք Հայաստանում, այդ ցուցանիշին, ինչ ցուցանիշի մասն է խոսքը։ Տեսեք, ես նշեցի, որ ժամանակամիջոցը կարևոր է, այդ նշված այդ քանակով դեպքերի մասին խոսքը գնաց 1 ամսվա կտրվածքով, որ մարդկանց մոտ կամ հիվանդությունը հետագայում ընթացք է ունեցել, կամ լավ բուժված չի եղել, կամ այսինքն նախ գրանցման ամսաթիվը եւ հետագա երկրորդ անգամ նորից կլինիկա դիմելու, բուժ հաստատություն դիմելու փաստը 1 ամիս է վերցված եղել։ Մենք չենք կարող ասել, դա նոր շտամով վարակված դեպք է, նույն շտամով երկրորդ անգամ վարակված դեպք, թե ընդհանուր առմամբ վատ բուժման հետևանք։ Այ սրա մասին է խոսքը գնացել։ Կոնկրետ կրկնավարակը դա այս պահի դրությամբ էլի նորից կկրկնվեմ,
vor nuinis ca rochceapațean hamașcara în cazma cheputțiună, hăstac bânăroșun ciuni, te vorne hamarvum cărcna varac. Șat hivanduțiunei de cum, varachi și vanduțiunei de cum, ai bânăroșumă hăstache. Or ai scanjamana ca micioțițe to iete, nuin ștamov, nuin virusii entate sa covin că varacume, de hamarvume cărcna varac. Concret ai de cum, ai virusii de cum, dai pisi hăstac să amanum cica. News-ը մի քրկին հաջորդ հարցը, եթե բրիտանական շտամը Հայաստան գա, դա կարող է նոր խնդիրներ առաջացնել եւ համավարակի երրորդ ալիքի պատճառ դառնալ։ Իհարկե, ամեն ինչ հնարավոր է, նույնիսկ եթե նոր բրիտանական շտամներ չգա, մենք կարող ունենանք երրորդ ալիք եւ ունենանք հիվանդությունների բարձրացում եւ շատացում, իսկ բրիտանական շտամը իհարկե կարող է բերել, քանի որ ինքը ավելի արագ է վարակում, ավելի հեշտ է վարակում մարդկանց։ Եվ պետք է այստեղ նշել, որ ճիշտ է հիմա ամբողջ աշխարհը խոսում է կոնկրետ բրիտանական շտամի մասին, բայց վիրուսը արդեն մի շարք այլ շտամներ եւս ունի եւ կարող է ունենալ էլի լիքը շտամներ, որովհետեւ այդ փոփոխականությունը հեշտ արագ փոփոխվելը բնորոշ է ընդհանրապես վիրուսներին եւ հատկապես կորոնավիրուսը, այս նոր կորոնավիրուսը լինելով նոր վիրուս, դեռևս ինքը շրջակա արտաքին միջավայրում դեռ տեղավորվում է եւ անընդհատ փոփոխվում է, որպեսզի գտնի իր համար օպտիմալ տարբերակը, հա, եւ լինելու եւ իր ուրեմն այն օրգանիզմները, որտեղ ինքը աճում է, դրանք շատ չվնասելու, որովհետեւ առանց ընկալ օրգանիզմի ինքն էլ չի կարողանա աճի։ Ուստի այս պրոցեսով պայմանավորված, բացի բրիտանական շտամից կարող են ուրիշ շտամներ էլ լինել եւ միգուցե դեռ արդեն կան, բայց դեռ հետազոտված կամ ֆիքսված կամ ուրեմն հայ պարզված չեն, այնուամենայնիվ այո, իհարկե, եւ բրիտանական շտամի եւ ցանկացած դեպքի ներբերումը դրսից Հայաստան նորից կարող է բերել 1 2 3 դեպք եւ կարող է մեզ մոտ էլի երրորդ դա ռիսկի մի գործոն է դրսից ուրեմն հիվանդության գալը երկիր։ Տիկին Բակունց, այդ դեպքում հաշվի առնելով որ հնարավոր է երրորդ ալիք բրիտանական շտամի հետ, թե առանց դրա, այդ դեպքում արդյոք ռիսկային չէ այդ հավաքույտների սահմանափակումը հանելը։ Տեսեք, քանի որ մենք միաժամանակ մենք հանել ենք, պետք է հասկանանք, որ ինչ է հանվել, հանվել է միայն անձանց քանակի սահմանափակումը, չի հանվել դրանց կազմակերպման պահանջները, որոնք սահմանված են սանիտարական կանոններով, այսինքն սոցիալական հեռավորությունը, ախտահանումը, նվազագույն քանակը, պարտադիր օդափոխությունը, արհեստական, ոչ արհեստական, բնական, որպեսզի անդատոթը փոխվի եւ վիրուսի կոնցենտրացիան չշատանա, այդ բոլ ախտահանումը, անընդհատ ձեռքերի լվանալը, այդ մյուս բոլոր պահանջները մնացել են եւ պետք է գործեն, որովհետեւ դրանք են ռիսկի նվազեցման եւ ուրեմն վարակի կանխարգելման հիմնական ուրեմն բաները, հա, հիմքերը։ Միաժամանակ պիտի ասեմ, որ մուտքի վրա էլ արդեն ինչպես ասեցի, մենք պարտադիր պահանջում ենք բացասական հետազոտություն, այսինքն մենք վարակված անձ փորձում ենք այնպես անել, որպեսզի վարակված անձ Հայաստան չմտնի, այսպիսով փորձում ենք նվազեցնել նաև այդ ներբերման ռիսկը, մարդը պիտի գա կամ հետազոտված բացասական կամ տեղում հետազոտվի, հենց տեղում նմուշը վերցնի եւ սպասի հետազոտվի, որ լինի բացասական, դրականի դեպքում էլ անմիջապես ուրեմն ինքնամեկուսանա կամ մեկուսանա եւ բուժվի։ Սա է այն ուրեմն սկզբունքային բաները, որոնք որ ընկածեն կարանտինի որոշման հիմքում եւ օգտվելով, հա, այս հարցից, ես ուզում եմ մեկ անգամ եւս կոչանել, անկախ կարանտինի որոշման այս մեղմացումներից մենք պետք է հիշենք, որ սանիտարական համաճարակային անվտանգության կանոնները գործում են, ինչպես ես արդեն ասեցի, պրակտիկան ցույց է տալիս, որ նրանք արդյունավետ են, նրանք իսկապես նվազեցնում են ռիսկ եւ պաշտպանում են, եւ պետք է մենք շարունակենք դա անել, մինչեւ մենք կունենանք արդեն այլ իրավիճակ, կունենանք, չգիտեմ, դեղանյութ, կունենանք բավարար իմուն շերտ եւ այլ եւ այլ, իրավիճակը ցույց կտա, բայց այս դեպքում ամբողջ մինչեւ կարանտինի ավարտը մենք պետք է շարունակենք դրա կատարումը, դա նշանակում է կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորություն, պարտադիր հնարավորինս հաճախ լվանալ եւ ախտանել ձեռքերը եւ մակերեսները եւ ջերմաչափել օրը 2 անգամ, որպեսզի մենք կարողանանք նվազեցնել ռիսկը եւ կանխել հնարավորինս կանխել տարածումը։ Իսկ մի ճշտում, միգուցե երկուս տեղ պատասխանեք, կա ուսումնասիրություն, թե արդեն այս տարածված շտամով վարակվածները, եթե նոր մուտացիա ենթարկված
virusi tesakov en varakum, inchpes en tanum, michazgayn mitumner inch en ts'uts talis. Այս պահի դրությամբ նոր շտամի հետ կապված դեռևս չկա որևէ տվյալ, որ այդ շտամով վարակվածները ավելի ծանր են տանում կամ մահերի թիվը ավելի բարձր է։ Այս պահի դրությամբ իրավիճակն այդպիսին է։ Ճիշտ է, նա ավելի արագ է մարդկանց վարակում եւ ավելի շատ մարդ է վարակում, 70% ավելի է վարակում, քան մյուսը։ Բայց այնուամենայնիվ հիվանդության ընթացքի եւ ելքի վրա դեռևս իր ազդեցությունը չի գրանցված, այսինքն դեռևս այս պահի դրությամբ համարվում տվյալները ցույց են տալի, որ նույն ձևի է հիվանդանում եւ ուրեմն շարունակում ընթացքը ունենում։ Իսկ ինչ վերաբերվում է այլ շտամով հիվանդացածը այս շտամով կհիվանդանա, դա արդեն մոտավորապես գալիս է կրկնավարակի հարցին է միանում, նման տվյալներ դեռևս չկան եւ որևէ կարծիք դեռևս չկա, դեռևս ժամանակ չի անցել եւ դեպքեր էլ չկան առայժմ նկարագրված աշխարհում, հենց որ լինի, գոնե հստակեցում թե արդեն վարակված ամակիված մարդու մոտ հակամարմինները որքան են դեմ, որքան կարող են Ասպայի դրությամբ հետազոտությունները վկայում են ընդհանրապես 6 ամսվա տվյալների մասն են խոսում, այսինքն 6 ամիս առաջ, եթե մարդը հիվանդացել է, հակամարմինների որոշակի մակարդակ ձևավորվել է եւ այն դեռևս համարվում է պաշտպանիչ, 6 ամսվա ընթացքում բոլոր դեպքերում տիտրի նվազում, մակարդակի նվազում չի դիտվել, բոլոր դեպքերում կա այդպիսի ընդհանուր դիրքորոշում, որ եթե մարդը վարակվել է 6 ամիս, դեռ պաշտպանված է։ Այս պահին ընդհանրապես բնական վարակի դեպքում 6 ամսվա մասին է խոսքը գնում, բոլոր հետազոտություններով։